120 տարի առաջ Ալֆրեդ Նոբելը գրեց աշխարհում ամենահայտնի կտակը, այդպիսով սահմանելով գիտական աշխատությունների համար տրվող իր անունով մրցանակը։ Հասարակությունը Նոբելին անվանում էր մահվան վաճառական, քանզի հենց Նոբելն էր հեղինակել դինամիտի գյուտը և իր գումարները վաստակում էր այդյամբ։ Հասարակության կարծիքը փոխելու համար Նոբելը որոշեց որևէ լավ բան անել։ Նոբելյան մրցանակը տրվում է 6 անվանակարգում՝ ֆիզիկա, քիմիա, ֆիզիոլոգիա, առողջապահություն, խաղաղություն և գրականություն, իսկ 1969 թվականին սրան ավելացավ նաև տնտեսագիտությունը։ Նոբելը մաթեմատիկա անվանակարգում ընդհանրապես մրցանակ չի սահմանել։ Ասում են, որ դա արել է այն պատճառով, քանի որ իր կինը ընդդավաճանել է մաթեմատիկոսի հետ։ Բայց սա ընդամենը միֆ է, քանի որ Նոբելը երբեք էլ ամուսնացած չի եղել և դա արել է միայն այն պատճառով, քանի որ մաթեմատիկան համարել է անպետք և մարդկության օգուտ չտվող գիտություն։ Եվ մի հետաքրքիր փաստ, փետրվարի 28-ին և մայիսի 21-ին ծնված 7-ական անձնավորություն ստացել է Նոբելյան մրցանակ։ Այնպես որ եթե ձեր անձնագրում կտեսնեք այս թվերից որևէ մեկը, ապա ձեզ մնում է անել աշխարհը ցնցող որևէ գյուտ։ Այսքանը։